Ողջույն, այսօր միասին կպատրաստենք աշխարհի ամենահամեղ և ամենափխրուն կարկանդակները։ Դրա համար մեզ անհրաժեշտ է մածունի վրա ավելացնել սոդա, ձու, բուսայուղ, աղ, շաքարավազ և խառնել։ Այնուհետև ավելացնում ենք ալյուրը, մի լավ խառնում ենք, երբ որ արդեն խմորը պնդանում է, տեղափոխում ենք սեղանի վրա և ձեռքերի օգնությամբ մի լավ հունցում ենք։ Հունցելուց հետո թողնում ենք 1,5-2 ժամ, որպեսզի խմորը հանգստանա։ Այդ ընթացքում պատրաստում ենք կարտոֆիլը։ Կարտոֆիլը նախապես եփում ենք աղով և վրան ավելացնում ենք կարագ և տրորում։ Վրան ավելացնում ենք չոր ծիտրոն, ռեհան, սև պղպեղ, կարմիր պղպեղ և կտրատած համեմ և սամիթ։ Լավ խառնում ենք և դնում մի կողմ։ Արդեն հասունացած խմորը բաժանում ենք մասերի և գեղեցիկ գնդեր ենք պատրաստում։ Թողնում ենք 10 րոպե հանգստանա, որից հետո սկսում ենք պատրաստել մեր կարկանդակները։ Խմորը բացում ենք, մեջտեղում լցնում ենք կարտոֆիլը և գեղեցիկ կարկանդակի տեսք ենք տալիս։ Տեղափոխում ենք նախապես տաքացված բուսայուղի մեջ, տապակում ենք երկու կողմից և վերջ, անչափ համեղ կարկանդակները պատրաստ են։ Բարի ախորժակ։